Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Մարտին Նանկին մեջ հայտնաբերած են 1624-ամյա եկեղեցվո խճանկարներ։ Հայաստանի Հանրապետության տարածքին կանցկացվի շանթ 2020 թվականի զորավարժությունը։ Քարվաճարի ճանապարհի ասֆալտաբանումը մեկնարկել է հարությունակոմերին ավարտել Արցախի Հանրապետության նախագահի շրջայցը։ Աբու Դաբի թակաճարանքն Ամերիկա Միացյալ Նահանգներուն առաջարկել է Ինջիլիքի ռազմաբազան Թուրքիայեն տեղափոխել իր երգիր։ Էրդողանը Մերկելն ու ԵԽ նախագահական նարգերեն միջերկրական ծովի արևելքի մեջ դիրող իրավիճակը։ Հայ թաշնակահարուհին Լեհագան Դգչևսկի անվան մրցույթի թափնեգիր։ Արևմտյան Հայաստանի Մարտին Նանկի թերիկ Քավարին Մեջաբորինի Բեղումներու արդյունքին հայտնաբերված խճանկարները կբարձվի, որ կպատկանին 1624-ամյա բազլիկ ոճով կառուցված եկեղեցին։ Հայտնաբերված խճանկարներու տարածքը հայտարարել է հատուկ պահպանվող տարածք և այստեղ սկսած են փրկարարական բեղումներ։ Բեղումներու ժամանակ հայտնաբերվել է խճանկարային հիմքով նախագծված եկեղեցի, որտեղ առկա են մարդկային և կենդանիներու պատկերներով, երկրաչափական և ձագային մոտիվներով փորագրություններ, ինչպես նաև ինը դողանոց էսրանգելով ոճային փորագրություն։ Վաղ բյուզանդական ժամանակաշրջանին պատկանող բազիլիկ եկեղեցվո և մկրտարանի վրայի քրության են հասկացանք, որ այն կառուցվել է 396 թվականին։ Զինված ուժերու պատրաստության ձերակիրի համացայն նոյեմբերի 16-20-ը Հայաստանի Հանրապետության տարածքին կանցկացվի շանթ 2020 թվականի զորավարժությունը։ Արմեն Պրեսին այս մասին հայտնեցին Հայաստանի Հանրապետության ԲՆ դեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչությունեն։ Զորավարժության նախապատրաստման շրջանագին զորհավաքային ռեսուրսներու ուսումնասիրման և նախատեսված միջոցառումներու իրականացման ժամկետներու գրջատման նպատակով իրականացվին պլանային միջոցառումներ, այդ թիվին զինված ուժերու կարիքներու համար հաշվարված տրանսպորտային միջոցներու և անձնակազմի ուսումնասիրություններ։ Արցախի Հանրապետության նախագահ Հրայք Հարությունյանը սեպտեմբերի 22-ին աշխատանքային այցով ներկա եղած է Շահումյանի և Մարտակերտի շրջանները։ Ինչպես կհայտնեն Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի դեղեկատվության գլխավոր վարչութենեն, երկրի ղեկավարը հետևեր է Վարդենիս Մարտակերտ Մայրուղյան Քարվաճար դանող 17 կիլոմետր երկարությամբ ավտոճանապարհ հատվածի ասֆալտապատման աշխատանքներու մեկնարկին։ Հետաքրքրված է գործընթացի կազմակերպմամբ, դեղվին վրա շարք մահանցնարարականներ դալով։ Նախագահ Հարությունյանը նշել է, որ Քարվաճար քաղաքի ու Շահումյանի շրջանի զարգացումը կառավարության համար ռազմավարական նշանակության խնդիր է, և առաջիկա դարիներուն պիտի շարունակվին նոր ներդրումներ ուղղել տարածաշրջանի ամբողջ պոտենցիալ իրացնելու համար։ Արայք Հարությունյանի այցելության հաջորդ վայրը Մարտակերտի շրջանի Հարությունակոմեր բնակավայրն էր, որտեղ շահագործման հանձնվել է համայնքը Մայրուղին գաբոյի 3.2 կիլոմետր երկարությամբ ասֆալտաբաց ճանապարհը։ Աբու Դաբի թակաճարան Հարաբական Միացյալ Էմիրություններու զինված ուժերու գլխավոր հրամանատարի դեղակալ Շեյխ Մուհամմեդ բն Զեյդ Ալ-Նայհան Ամերիկա Միացյալ Նահանգներուն առաջարկել է Թուրքիայի Ադանա նահանգի Ինջիլլիքի շրջանի մեջ տեղակայված ռազմաբազան տեղափոխել Արաբական Միացյալ Էմիրություններ, գքրե Արմենի Հաբերը։ Ըստ թուրքական լրատվամիջոցներու թակաճարանքը այդ քայլին թիմեր է Թուրքիայի հետ ունեցած հագասիրություններու, հատկապես Լիբիայի ճգնաժամին ունեցած հագարակ թիրքավորման պատճառով։ Գաղորդվի, որ առաջարկությունը արդեն ուղարկվել է Բենդագոն։ Նշենք, որ Ինջիլլիքի ռազմական ավիաբազան կօգտագործվի Ամերիկա Միացյալ Նահանգներու և Թուրքիայի ռազմաօդային ուժերու կողմէ։ Ավիաբազան կգտնվի Ադանա քաղաքեն 8 կիլոմետր հեռավորության վրա, այն կհանդիսանա Եվրոպայի մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու և ՆԱՏՕ-ի արևելյան ռազմագայանը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը սեպտեմբերի 22-ին բանակցություններ վարել է Գերմանիա կանցլեր Անգելա Մերկելի և Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Երկկողմ հանդիպումը տեղի ունեցել է տեսակոնֆերանսի ձևաչափով։ Հանդիպման ընթացքին կողմերը քննարկել են միջերկրական ծովի արևելքին տիրող իրավիճակը ու Թուրքիա-Եվրամիություն հարաբերությունները։ Բանակցությունների ընթացքին ընդգծված է Աթենքի և Անկարայի պատրաստակամությունը միջերկրական ծովի արևելքին մեջ արգալարվածության նվազեցման ուղված նախնական բանակցությունները սկսելու վերաբերյալ։ Հիշեցնենք, որ Թուրքիա հարաբերությունները միջերկրական ծովի արևելյան հատվածի պետություններու հետ ծրված են, Անկարայի կողմը այս երկիրներու չրային տարածքներու մեջ հրատման աշխատանքները սկսել է ետք։ Հայ երիտասարդ թաշնակահարուհի Լաուրա Քալստյանը Լեհաստանի մեջ անցկացվող Քրիստիան Դգաչևսկի անվան 5-րդ թաշնակահարուհիներու միջազգային մրցույթին ճանաչվել է 6 հորիզոնականներուն ընդգրկված լավագույն թաշնակահարուհիներն մեկը սպաղեցնող 4-րդ մրցանակը։ Մրցույթը անցկացվել է առցանցեվա չափով դարիկային 5 տարբեր կատեգորիաներով։ Երիտասարդ վիրտուզներ կատեգորային մեր 17-ամյա հայրենակցուհին, ով Հայաստանի միակ ներկայացուցիչն է, մրցել է Ճապոնիայի, Չինաստանի, Ամերիկա Միացյալ Նահանգներու, Մալտայի, Գերմանիայի և շարք այլ երկրներու մոտ 60 մասնակիցներու հետ, ձրագրին ներկայացնելով Բեթովենի, Շոպենի, Ռավելի և Պապաջանյանի ստեղծագործությունները։ Երիտասարդ թաշնակահարուհի առաջին առցանցմանը համերգը նախատեսված է նոյեմբերին Գոմիդաստանքարան ինստիտուտի դահլիճին մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։
Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարաթուկ անսամբլ Հոյնարի ստեղծագործությունը։ Հայկական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։